Business Magazine TV-ի անդրադարձը բժշկության ոլորտին, Cito բժշկական կենտրոն, լավագույններից մեկը Երևանում։Cito բժշկական կենտրոնում գործում է էսթետիկ բժշկության կաբինետներ, որից մեկում գտնվում է վերջին սերնդի լազերային ապարատ, Luminez ֆիրմայի Light Duet մազահեռացման ապարատը, որը ունի շատ առավելություններ։ Այն արդյունավետ է մաշկի բոլոր ֆոտոտիպերի և մազի գույնի համար և աշխատում է վակուումային մեթոդով, այսինքն բավականին անցավ է։ Ալիքի երկարությունը 810 նանոմետր է և ավելի խորն է հասնում ֆոլիկուլի արմատին, ինչի շնորհիվ 6-12 պրոցեդուրայից հետո վերջնականապես խնդիրը վերանում է։ Կարևոր է նաև նշել այն, որ սարքը ունի մեծ մակերես, ինչը թույլ է տալի 20 րոպեում ամբողջովին մազահեռացնել մարմնի մեծ հատվածը։ Աշխատում է երկու գլխիկի օգնությամբ, փոքր և մեծ, փոքրը իմպուլսային ավելի նուրբ հատվածների համար է, իսկ մեծը դա վակուումային գլխիկ է, որը աշխատում է մեծ հատվածների վրա։ Էսթետիկ բժշկության սենյակներում իրականացվում է նաև կոնտուրային պլաստիկա և մաշկի խնամք։ Կոնտուրային պլաստիկան իրենից ներկայացում է ներարկումային պրոցեդուրա, որի միջոցով հնարավոր է կատարել դեմքի ուրվագծի շտկում, քթի ոչ վիրահատական շտկում, շուրթերի ուրվագծի և ծավալի շտկում, ճակատի մինչունքային կնճիռների հարթեցում,